Հայկական շոու-բիզնեսում եւ ոչ միայն, ամբողջ աշխարհում երկրպագուներին բացի իր սիրելի արտիստի գործունեությունից հետաքրքրում է նաեւ վերջինիս անձնական կյանքը։ Հայկական իրականության մեջ, երբ դերասանները հանդես են գալիս նույն նախագծում որպես զույգ կամ երգիչ-երգչուհիները երբ զուգերքով են հանդես գալիս, երկաժամանակ համացանցում քննարկվում է որ տվյալ զույգը սիրավ է պոնի։ Շոու-բիզնեսի ներկայացուցիչների սիրային հարաբերությունների մասին շշուկները շատ արագ են տարածվում։ Շատ դեպքերում լուրերը կեղծ են լինում, հաճախ էլ թեպետ հերքվում են արտիստների կողմից, միևնույն է, համապատասխանում են իրականությանը։ Այսօր ձեզ կներկայացնենք մի քանի արտիստների, որոնք խնամքով փորձում են թաքցնել իրենց անձնական կյանքը, սակայն նպաստում են այդ խոսակցությունների տարածմանը։ Ինա Խոջամիրյան և Վահե Զիրոյան։ Ինան ու Վահեն առհասարակ չէին խոսում իրենց անձնական կյանքի մասին, բայց իրենց պահվածքով նպաստում էին այն խոսակցություններին, որ սիրավեպ կա իրենց միջև։ Նրանք միասին էին ներկայանում բոլոր միջոցառումներին, համացանցային բոլոր հրապարակումներում միասին էին։ Սակայն երբ Զիրոյանը Ինայի ծննդյան օրը երկնով իրեց վերջինիս, Ինա խոսերը իմնա բեռնագրով։ Արդեն այս կերպ հաստատվեց նրանց սիրավեպը, չնայած որ թե Ինան, թե Զիրոյանը մինչ այսօր չեն խոսում իրենց սիրավեպի մասին։ Ինչևէ, այս հարաբերությունները սակայն երկար կյանք չունեցան, կարճ ժամանակ անց զույգը բաժանվեց։ Ըստ Ելակետ բլոգի հասած տեղեկություններով, նրանք նույնիսկ հիմա բարև չեն տալիս միմյանց։ Գոշ Հակոբյան և Մաշան։ Ժամանակին խոսակցություններ էին պատտվում, որ բլոգեր Մաշան և դերասան երգիչ պրոդյուսեր Գոշ Հակոբյանը սիրավեպ ունեն։ Նրանք շրջանցում էին այս խոսակցությունները, բայց բոլոր հանրային միջոցառումներին միասին էին ներկայանում։ Սակայն վերջերս Գոշը իր հարցազրույցներից մեկի ընթացքում խոստովանել է, որ այլևս կապ չունեն միմյանց հետ։ Ինա Խոջամիրյան, Գոշ Հակոբյան։ Այս շրջանում լայն քննարկվում է այն թեման, որ Ինան և Գոշը միասին են։ Այս խոսակցությունները սկսվեցին այն ժամանակ, երբ վերջիններս միասին իրենց գործընկերոջ հարսանիքին միասին ներկայացան և միևնույն հագուստով։ Մինչ այսօր մասսայական միջոցառումներին Ինան և Գոշը միասին են ներկայանում, սակայն երբ հերթը հասնում է, որ պետք է հաստատեն կամ հերքեն այս խոսակցությունները, ասում են՝ մենք անձնականի մասին չենք խոսում։ Պոնչ և Տոմա Պետրոսյան։ Women's Club-ի անդամներ Պոնչն ու Տոման գրեթե միշտ միասին են։ Վաղուց շշուկներ են պատտվում, որ նրանց միջև սիրավեպ կա, չնայած նրան, որ զույգը նախընտրում է չխոսել այս թեմայի շուրջ։ Բազմիցս նրանց գործընկերների կողմից ակնարկներ է եղել այս թեմայի շուրջ, որ Տոման և Պոնչը միասին են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։